Բնականաբար ազգային ժողովում տեղի ունեցածը դա աննախադեպ էր բացասական իմաստով, բայց դա արդյունքն էր, դա այն հայելին էր, որը 2 տարի շարունակ քարոզել է օրվա ռեժիմը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, սա ամբողջության, պատելության, քաղաքական բազմակարծության ոտնահարման և քաղաքական խուժանության հստակ դիրքորոշում էր։ Կրկնակի անթույլատրելի էր Փաշինյանի գնահատականները, որովհետև նա փորձ արեց արդարացնել ինչ տեղի ունեցավ և ցույց տվեց, որ կլինի քաղաքական ուժ, կլինի խորհրդարանական թե արտախորհրդարանական ընդդիմություն, կլինի մամուլ, նրանք, ովքեր որ այլակարգությամբ հանդես կգան, նրանք կարժանանան նման ճակատագրի, այսինքն մեր դեմով կխոսի, մենք բռունցքներով կհարվածենք։ Մոտավորապես սա էր Փաշինյանի ասածը։ Ես դատապարտել եմ հենց առաջինից վայրկյանից և սա ուղղակի արդյունքն էր Փաշինյանի 2 տարվա կառավարման։ Եվ սա ցույց է տալիս մի բան, որ սիրո և համերաշխության ճակերտավոր քաղաքականությունը իրականում ատելության ու թույնի քաղաքականություն է եղել ի սկզբանե և այսօր էլ մենք դա տեսանք։ Ընդդիմությունը, մանավանդ այդ վերջին 2 տարվա ընթացքում չի կարող հովանային անջատումներով լինել և գլոբալ առումով ես իրական ընդդիմադիր ուժեր համարում եմ այն ուժերին, այն գործիչներին, այն հասարակական գործիչներին, նրանք, ովքեր առաջին իսկ օրվանից Թավշյա հեղաշրջման ոչ միայն չեն ողջունել, այլ ունեցել են համարձակություն ասելու, որ սա կործանարար է մեր պետության համար։ Իսկ բոլոր այն ուժերը, ովքեր որ հեղափոխություն կոչվածը առաջին իսկ օրվանից ողջունել են, նրանք, ովքեր որ լռել են, երբ հոկտեմբերի 2-ին ազգային ժողովի վրա լկտի արշավ է տեղի ունեցել, նրանք բոլորը, ովքեր որ լռել են, երբ Արցախի առաջին և Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ շինծու մեղադրանք կարվեց և նա շուրջ արդեն 1.5 տարի է անազատության մեջ է, ապօրինաբար անազատության մեջ է, նրանք, ովքեր որ լռել են, երբ Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի վրա քաղաքական էլի դրդապատճառներով շինծու գործ կարվեց, նրանք, ովքեր որ լռել են, երբ իմ և իմ ընկերների դագաղներն ու սև լենտերն էին հանում, նրանք չեն կարող ինձ համար լինել իրական ընդդիմություն։ Այստեղ խնդիրը շատ ավելի խորն է, ես երբեք ռադիկալ, տենց խիստ, մարգինալ և ռադիկալ գնահատականներով հանդես չեմ գալիս, ես չեմ կարող կտրուկ ասել և ինձ թույլ էլ չեմ տա կտրուկ ասել, որ խորհրդարանում չկա ընդդիմադիր պատգամավոր։ Ընդդիմադիր պատգամավորներ կան, և մենք տեսել ենք, որ կան մի քանի ընդդիմադիր պատգամավորներ, բայց ամբողջությամբ ընդդիմադիր խմբակցություններ չկան։ Կան մի քանի ընդդիմադիր պատգամավորներ, որոնք չեն լռել, երբ եկեղեցու վրա է եղել հարձակում, երբ կարաբինաներին են ընդունել, երբ Արցախին ասել են դավադիր ուժեր, երբ դատարաններն են շրջափակել, երբ երկրորդ և երրորդ նախագահների վրա շինծու գործեր են կարել և մեր վրա ատելության քայոս են իրականացրել։ Իհարկե եղել է մի քանի պատգամավոր ու կան, բայց գլոբալ առումով նշել, որ մենք այսօր խորհրդարանում ունենք ընդդիմադիր ֆրակցիա, բառից քաղաքագիտական և իրական իմաստով չէ, և նշեցի ինչու, որովհետև չի կարող ընդդիմադիր խմբակցությունը լռել, երբ քո պետության նախագահների վրա շինծու գործ են կարում, չի կարող ընդդիմադիր խմբակցությունները լռել, երբ դատարաններ են շրջափակում, չի կարող ընդդիմադիր խմբակցությունները չդիմեն սահմանադրական դատարան, եթե նրանք ընդդիմադիր են ու քանակը բավարարում է, 27 պատգամավորից ավել կա, և թե գույքի բռնագրավման հետ կապված, թե սահմանադրական դատարանի հետ կապված, ապօրինի գործողությունների հետ կապված, մենք չտեսանք, որ այդ ընդդիմադիր խմբակցությունները միավորվեն և գործ ուղղեն սահմանադրական դատարան, որպեսզի մենք լսենք սահմանադրական դատարանի վճռը։ Ավելին, ես ասել եմ մեկ անգամ, քաղաքական գործունեությունը հովանային անջատումներ չի ենթադրում, ընդդիմադիր գործունեությունը առավել ևս չես կարող մինչև X պահը լռել, երբ քո գործընկերներին հայհոյում են, ատելություն են քարոզում,
ես չգիտեմ, պոլին են պարկաստում, ասֆալտին են փռում, մենք դա տեսել ենք։ Արցախում ինչ ասես անում են, բաժանում են սևերի սպիտակների, դավադիր ուժերի, եւ երբ արդեն քեզ ա վերաբերում, դու նոր պաշտպանվես։ Իմ ասածը հետեւյալն է, ես ցանկացած բռնի գործողություն, ցանկացած ոչ կոռեկտ հայտարարություն, թե ազգային ժողովի նախագահի տեղակալ եղած ժամանակ եմ դատապարտել, թե այսօր Հայաստանում բացառապես պետք է խնդիրները լուծվեն միայն ու միայն քաղաքական երկխոսության ու քաղաքական բանավեճի միջոցով, բայց ցավոք սրտի պետք է նաև արձանագրենք, որ Հայաստանում այսօր Նիկոլ Փաշինյանի շնորհիվ, նրա ռեժիմի շնորհիվ չկա քաղաքական բանավեճ, նա քաղաքական բանավեճը իջացրել է Սամասուդի ասֆալտին փռելու նման ոչ նորմալ մարդկային լեքսիկոնի։